Բացահայտվել է Հայդատի Ամերիկայի հանձնախմբի դեմ ադրբեջանական արշավը ազգությամբ հայերի, այդ թվում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորի ներգրավմամբ այս մասին հայտարարություն է տարածել Հույդա Հայդատի կենտրոնական գրասենյակը։ Հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Լոնդոնում տեղակայված Apollo Strategic Communications կազմակերպությունը 2026 թվականի մարտի 2-ին ամերիկյան լրատվամիջոցներին ուղարկված նամակով վերջիներիս խմբագիրներին առաջարկել է ոչ հրապարակային քննարկումներ նպատակ ունենալով արատավորել Հայդատի Ամերիկայի հանձնախմբին արժեզրկել ու վարկաբեկել դրա գործունեությունը։ Ամերիկյան լրատվամիջոցներին ուղարկված փակ նամակը հայտնվել է Հայդատի Ամերիկայի հանձնախմբի մոտ, ուշագրավ է, որ Հայդատի Ամերիկայի հանձնախմբի վերաբերյալ խոստացվող տեղեկատվությունը ամբողջությամբ համապատասխանում է Հայդատի համակարգի դեմ պայքարում ադրբեջանա-թուրքական շրջանակների կողմից օգտագործվող կեղծ պնդումներին։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ Apollo Strategic Communications-ի մայր ընկերությանը RSK Group-ին է պատկանում Azerbaijan Environment and Technology Center Limited դուստր ընկերությունը, որը լայնածավալ ծրագրեր է իրականացնում Ադրբեջանում, մասնավորապես Կասպիան տարածաշրջանում, իսկ Apollo-ն իր գրանցումից ի վեր 2009 թվականից գործել է մի քանի անվանումներով Red Public Relations Limited եւ Apollo Public Relations Limited։ Ցավոք, ադրբեջանական ակնհայտ ուղղորդմամբ այս արշավին են միացել նաև ազգությամբ հայեր եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այդ թվում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր։ Մասնավորապես, մարտի 2-ի նամակով ամերիկյան մամուլի պատասխանատուներին առաջարկվում է Հայդատի Ամերիկայի հանձնախմբին վարկաբեկող տեղեկատվության փոխանցում հետևյալ անձանց հետ հանդիպումների միջոցով։ Եվ այսպես, Եվրոպայում անվտանգության եւ համագործակցության կոնգրեսական հանձնաժողովի անանուն աշխատակից, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր իշխող խմբակցության падգամավոր Մարիա Կարապետյան, պատմաբան Մժդեհ Հովսեփյան, Քարնեգի հիմնադրամի այցելու գիտաշխատող Կարո Փայլան։ Ավելի ուշ X-ի իր միկրոբլոգում Կարո Փայլանը հրաժարվել է այդ արշավին մասնակցությունից գրելով. լրագրողներին իմ անունից ուղարկվել են հաղորդագրություններ Հայաստանի վերաբերյալ, որոնք ես չեմ դիազորել։ Հատկանշական է նաև, որ այս արտահոսքից հետո Apollo Strategic Communications-ը փակել է X-ի իր օգտահաշիվը, իսկ աշխատակիցների ցանկից հեռացրել է հրապարակված նամակը ստորագրած աշխատակից Դենիել Բլեյք Մարտինիի տվյալները։ Կատարվածի վերաբերյալ Հայդատի Ամերիկայի հանձնախումբը Apollo Strategic Communications-ից պահանջում է հետևյալ հարցերի պատասխանը. ով է վարձել Ապոլոյին Հայդատի Ամերիկայի հանձնախմբի դեմ արշավ իրականացնելու համար եւ որքան գումար է վճարվել, եթե Ապոլոն Ամերիկայում գործել է օտար պատվիրատուի անունից ամերիկյան կազմակերպության դեմ, ապա ինչու չի գրանցվել Միացյալ Նահանգների արդարադատության նախարարությունում Foreign Agents Registrations Act օրենքի համաձայն, ինչպես եւ ինչու են այս գաղտնի արշավում ներգրավել Մարիա Կարապետյանը, Նժդեհ Հոսեփյանը եւ Կարո Փայլանը, ինչ կապեր ունի Ապոլոյի մայր ընկերությունը RSK Group-ը Ադրբեջանի, Ալիևների ընտանիքի եւ Կասպիան տարածաշրջանի էներգետիկ ընկերությունների հետ։ Իդեպ, Հույդա Հայդատի կենտրոնական գրասենյակը հրապարակել է նաև ամերիկյան լրատվամիջոցներին գաղտնի կերպով ուղարկված նամակը։